According to the World Bank's data, the number of people living in poverty is between 2.5 to 3 billion, from which from 1 to 1.2 billion are extremely poor. In other words, from 40 to 48% of an entire population of the world is poor, and from 16 to 19% can be considered extremely poor. Definitely, this phenomenon not only relates to Armenia, but is one of the most fundamental and sensitive issues for the country. As a developing republic which has survived countless disasters throughout decades, including the 1988 earthquake and the war situation with Azerbaijan, the number of people living in poverty in Armenia is extremely high. Thus, according to the latest statistics which were collected in 2015, the level of poverty in Armenia is 29.8%, which means that every third person of the country's population is poor. If we look at the statistics based on the money spent per month, we will see that a person is considered poor if the money spent per month is below 41,698 Armenian drams. A person is considered very poor if the money spent per month is not above 34,234 Armenian drams, and extremely poor if he has spent up to 24,109 Armenian drams. Another indicator of poverty based on scientifically approved measurements is the minimum calorie intake, which is required for a person per day in order to maintain a good health condition. Hence, as social experts state, a person should consume not less than from 2040 to 2100 kilocalories per day not to have malnutrition, which refers to deficiencies, excesses, or imbalances in a person's intake of energy and/or nutrients. Even though the rate of the poverty is high in the country, there is still some financial aid from the government, which is called government aid, or Nepast in Armenian. Our group talked to Anush Gabrielian, a social worker in Mission Armenian NGO, about the program and steps that are applied to improve the situation. Ծայրահեղության մեջ ինչ քայլեր կան, թե պետության, թե ինչ-որ միջազգային կազմակերպություններ։ Այո, հանրապետությունից սկսած ինչ-որ քայլեր էին ձեռնարկում աղքատությունը վարության, որովհետև անները չգիտակցել են, որ երկրում բավականին բարձր մակարդակի աղքատություն է տիրում։ Ինչ-որ համակարգեր փորձեցին ներդրել, օրինակ մի հատ ծրագիր կար, կոչվում էր ընտանիքի աղքատության սոցիալական նպաստ։ Այդ նույն փարոսն է, որը ձևավորվեց 94 թվականին։ Այսինքն այդ ժամանակ ամենամեծ առաջին քայլն էր գլոբալ մեծ մասշտաբով, որ ուղղված էր երկրի աղքատության հաղթահարմանը։ Փարոսի հիմա սովորության ուժով ասում են փարոս, բայց հիմա արդեն կոչվում է ընտանեկան նպաստ։ Իսկ այն ժամանակ աղքատության նպաստներ ինքը հենց այսպես ընդհանուր համարվում, բայց ինքը բնականաբար չտվեց այն արդյունքը, որովհետև գիտեք ինչ էր ենթադրվում, որ ուղղակի օֆիցիալ ինչ-որ տվյալ առանձնացրեցին, որ այսքան ցուցիչից ցածր գտնվող ընտանիքները համարվում են աղքատ։ Ու իրաց տրամադրվում է դրամական աջակցություն։ Բայց աղքատության հաղթահարումը ինքը այդ դրամական աջակցության տրամադրումը ամենաչնչին քայլն է։ Իրականում սկսենք կանխարգելումից, սկսած տնտեսական այդ աշխատաշուկայի կազմակերպում, այդ շատ հեռվից է գալի անգամ կրթական համակարգի կազմակերպումը։ Մինչև արդեն եղած ինչ-որ օրինակ բյուջետավորման հմտությունների սովորացնել։ We also talked to Magda Gasparian from the Avan District Council, who presented more detailed information about the general situation, government aid and its efficiency. Առաջ մարդիկ մտածում են, որ իրանք գումար ունեն կամ գումար չունեն, գանես գումարը ստանան, ընտանեկան նպաստանակարգում գրկվել է ստանան, ես հիմա ավելի շատ մի քիչ մակարդակը բարելավել է մարդկանց, իրանք այդքան չեն կարիքի մեջ լինում են, նոր դիմում են մեզ, որտեվ գիտեն խաբեություն, սուտ ասել,
այդ ամեն ինչը այսօր չէ, բայց վաղը ստուգվելու է, ճշտվելու է։ Դա մարդիկ մի քիչ ավելի հավատքով են, որ պետության նկատմամբ, որ կարան չեն կարող խաբել ու կարող են, եթե իսկապես կարիք ունեն մեր, իրենք այդ կարիքի ստանում են։ Այսինքն նպաստը համարվում է օգնություն պետության կողմից։ Այո։ Իսկ արդարացնումը իրան որպես օգնություն կամ ինչ-որ բան փոխում է դեպի Դե գիտեք, եթե մարդը ընդհանրապես գումար չունի, ընդհանրապես ոչ մի տեղից եկամուտ չունի, ոնց որ սա տրամպլին է հանդիսանում, որ ինչ-որ մի քիչ իրան սենց հրի դեպի առաջ, որ ինքը կարողանա նոր տեսնի ինչ հարցեր է լուծում, հացի խնդիր է լուծում սա, կարելի ասել կես հացի խնդիր է լուծում։ Ընդհանրապես անապահովության գնահատման համակարգը բաժանվում է 3 ճյուղերի՝ հրատապօգնություն, ընտանեկան նպաստ և սոցիալական նպաստ։ Հրատապօգնությունը այն ընտանիքներն են, որոնց անապահովության գնահատման միավորը ցածր է 30.00-ից, 30.01-ից։ Դա հրատապօգնություն ստացող ընտանիքներն են։ Միանվագ դրամական օգնություն են ստանում այդ ընտանիքները, այդ ճյուղերից մեկը, որոնք իրենք մեր մոտ եկել հաշվարկվել են, բայց իրանք ամեն ամիս չեն ստանում այդ նպաստը։ Իրանք ստանում են հրատապօգնություն։ Նախարարությունը մեզ երամսյակում է տալիս է ինչ-որ մի թիվ, որ այսքան ընտանիքների դու կարող ես այդքան գումար, դու կարող երամսյական հրատապօգնություն նշանակել։ Այդ ընտանիքներն են, որոնք 30.01-ից միավորը ցածր է։ Իրանք մենք իրավունք ունենք տարին 1 երամսյակ, 18,000 դրամ յուրաքանչյուր ամիսը 1 երամսյակով, այսինքն 3 ամիս։ Իրանք կարող են այդ հրատապօգնությունը ստանալ իրանց դիմումի համաձայն, դիմում են մեզ։ Երկրորդը սոցիալական նպաստը, որտեղ չկան այն ընտանիքներն են, որտեղ չկան անչափահաս երեխաներ։ Նույն ձևի, էլի, այդ ընտանիքում կարող է լինի 3 հաշմանդամ, բայց այդ ընտանիքը ստանալու է ամսական 18,000 դրամ։ Իսկ ընտանեկան նպաստը յուրաքանչյուր ամիս ստանում է ընտանեկան նպաստ, բազային նպաստին, այդ 18,000-ին գումարած ընտանիքում քանի անչափահաս երեխա կա։ 5,500-ից նախ միավորից է կախված, մինչև 6,500։ Այսինքն, եթե ընտանիքում կա 2 մայր հայր և 2 անչափահաս երեխա, այդ ընտանիքը կարող ստանա 29,000 դրամ։ Իսկ եթե երեխան 5 տարեկանից փոքր են երեխաները, այնտեղ միավորը ավելի բարձր կտա, ու իրանք կստանան 30,000։ Դե եթե մարդը ընդհանրապես գումար չունի, ընդհանրապես ոչ մի տեղից եկամուտ չունի, ոնց որ սա տրամպլին է հանդիսանում, որ ինչ-որ մի քիչ իրան սենց հրի դեպի առաջ, որ ինքը կարողանա նոր տեսնի ինչ հարցեր է լուծում, հացի խնդիր է լուծում սա, կարելի ասել կես հացի խնդիր է լուծում, ինձ ընդհանուր ամբողջ հարցերը չի լուծում, բայց գոնե ցամաք հացի խնդիրը լուծվում է։ Դրա հետ մեկտեղ նաև եթե ընտանեկան նպաստ համակարգում հաշվառվում է մարդը, նաև բժշկական, եթե ունի համապատասխան միավորը, կարա դիմի անվճար բժշկաօգնություն ստանալու համար։ Կարան դպրոցներում, եթե ընտանիքում երեխաներ կան, գրքերի գումարի խնդիր կա, այդ գումարը մենք տեղեկանք ենք տրամադրում, որ այդ գումարը իրանք չմուծեն դպրոցում։ Այսինքն որոշ բանը հարցեր լուծում է, բայց որ ասես ընդհանրապես մարդու կենսամակարդակը միանգամից կբարձրացնի, մարդը կսկսի լավացնել, Anush Gabrielian also talked about people's stereotypical thinking and the concept of culture of the poverty. Այսպես մի եզրույթ կա աղքատության մշակույթ։ Չգիտեմ ծանոթ եք, ինքը շատ տարածված է, նշանակում է, որ ընդունված կարծրատիպ ասեմ ինչ ասեմ, բայց ստանդարտ ինձ շատ հաճախ հանդիպող երևույթ է աղքատ ընտանիքում ծնվում է աղքատ երեխա։ Ու ինքը շարունակում է աղքատությունը, աղքատության կեսակերպ, ինչի, որովհետև եթե չոր հաշվարկում նայենք, աղքատ երեխան ծնվեց աղքատ ընտանիքում, բնականաբար ինքը կրթություն չի ստանում համապատասխան մակարդակի, ես բնականաբար 100% անուշ չեմ ասում, մենք լիքը կարանք բացառություններ գտնենք, բայց ինչ-որ այսպես չոր հաշվարկ, ինքը համապատասխան կրթություն չի ստանում, առողջապահական ծառայությունից համապատասխան չի օգտվում, բնականաբար առողջական խնդիրներ է ձեռք բերում, այսպես ինչ-որ սենց գնդակտիկ սենց ավելանում է, ու ինքը էլի մնում է նույն ճաճի մեջ, այսինքն ինքը աղքատությունից դուրս չի գալիս, որովհետև իրան կողքից չկան լծակներ, որ սովորացնեն, որ այս մշակույթից թե ոնց կարելի դուրս գալ։ Օրինակ բյուջետավորման հմտություններ սովորացնելով, որ
այսպես կոպիտ ասեմ, որ մարդիկ այնքան երկար ժամանակ այդ չեն այսպես ասեմ, իրանք ինքնուրույն չեն տալիս տնօրինեն, այսինքն եթե մարդը ապրում է ինչ-որ ստանդարտ նպաստի հաշվին, որ ինքը ամեն ամիս այս ինչ օրը ինքը ստանում է այսքան նպաստ, այսքան թոշակ, ինքը իր կյանքն այդ գումարով է կազմակերպում։ Ինքը եթե մի քիչ ավելի գումար ստանա, մի քիչ կոպիտ է հնչում, բայց ինքը չի կարող այդ գումարը, չի կարող իմանալ թե ինչ պետք է արի այդ գումարի հետ։ Այսինքն ինքը օպտիմալ ծախսել որպես այդպեսի, այսինքն ինքը կարող լինի այդ ընդհանուր աղքատության շեմին կանգնած, իրան ինչ-որ մեծ գումար է լինում, բայց իր կյանքում ոչինչ չի փոխվում, որովհետև ինքը այդ օպտիմալ չի լինում։ Այսինքն մեր երկրում հենց այդ դավաճ է, հենց այդ արմատացած, մեր երկրում արդեն գոյ ստեղծվել է աղքատության մշակույթը։ Despite the heartbreaking and pathetic image of the country represented so far, there still exists some hope for better and more flourishing future for Armenian population. Both social experts Anush Gabrielian and Magda Gasparian have mentioned during the interview that from their professional point of view, the hope still exists among people and it will lead to a brighter future. Այստեղ ոչ մեկ իրեն չի կարող թույլ տա, ամեն ազնությամբ է ասում, թույլ տա ասի, որ այսին ժամանակահատվածում աղքատության հնարավորություն է երկրում։ Որովհետև մենք եթե նայենք վերջին տաքացիչները, տնտեսական ճգնաժամ է, ու կանխատեսել հիմա աղքատություն կարող է ինչ-որ տոկոսով նվազի, այդ մենակ շատ խեզակ մարդիկ է։ Մենք մենակ կարանք այսինքն, մենք կարանք նվազեցնենք աղքատության դրսևորումները, Կարանք տան, որ ինքը վատի շատ հաճի, բայց նվազեցնելը բուն աղքատությունն շատ բարձրություն է։ Այո, ինչ-որ հույս տեսնում եմ, որովհետև քանի որ դեպի այս ընտանեկան նպաստից հենց շատ սահուն գնում ենք դեպի դեպքի վարման ընթացք, այսինքն որ հիմա նայում ենք վարչարական գործենան սոցիալական աշխատողները, այդ ասպեկտը ավելի մեծանում է հիմա այդ դեպքի վարման, ոչ միայն մարդը կարող ընտանեկան նպաստ ստանա, այլ օրինակներ ունենք։ Գալիս է կիներ, որը եկել էր մեզ դիմել էր, ինքը ուներ համ աշխատանքի խնդիր, համ ուսման խնդիր, համ երեխաների ուսման հետ կապված խնդիրներ։ Մենք լուծեցինք դեպքի վարման շրջանակներում, մենք լուծեցինք իր զբաղվածության հարցը։ Այսինքն, եթե լուծում ես զբաղվածության հարցը, ընտանիքի սոցիալական վիճակը գնալով ավելի կբարելավի, չէ՞, թե մարդը ստաբիլ աշխատավարձ է։ Բարելավի նաև իր միջազգային հարաբերությունները ընտանիքում, եթե մարդը գումար ունի, սոված չի, այդ լուծեցինք, այսինքն ընտանեկան նպաստ համակարգից դուրս եկանք։ Համագործակցեցինք տարբեր ՀԿ-ների հետ, համագործակցեցինք տարբեր ենթակառույցների հետ, իրավաբանի հետ, եւ այս մարդուն այն մակարդակին հասցրեցինք, որ հիմա ինքը մեր կարիքը չունի։ Այսինքն գնալով, որ այս ռոբոտային սիստեմից դուրս են գալի քիչ-քիչ, մարդուն վերցնում ենք որպես անձ։ Poverty of hope, poverty of opportunity and poverty in general must become a thing of the past. We see hope that poverty will become a thing of the past for the next generation. Through the work and contribution of people like us here today coming together with a common goal, we can make it happen.